Հայաստանի Հանրապետությունը, կարծեք թե որոշել է այս կապը խզել։ Եւ ինչու համար որոշել է այդ բանը անել, դա արդեն մի քանի երևույթներից ակնհայտ է լինում։ Եւ խորհրդաժողովի գլխավոր խնդիրներից մեկը այդ կապը վերականգնելն էր, բայց առողջ ձևով։ Հիմա իսկ որ փուլից է այդ կապը խզվել։ Հենց 2018-ի նոր վարչախումբի իշխանության գալի ժամանակ։ Գեն հետո մի տարի վերջը արդեն Սփյուռքի նախարարությունը ոչնչացավ։ Եւ սա ունեցավ, ուներ արդեն իրեն հիմնական միտումը, եւ սա ավելի հստակ եղավ գլխավոր հանձնակատարի կայացման հետ կապված։ Եւ մենք երբեք չկարողացանք ուղղակի գտնել մի նույն հարթակ, որը կփոխարիներ նախարարությանը։ Այո, իբր թե, եւ իրականությունը այն է, որ ինքը սպաննեց այդ նախարարությունը։